Հապայանների ահարոթի ազգի և մեզ բոլորիս ողջունում է Սպիտակ համույթի մենակատար կլարնետահար Գագիկ Թումանյանը, մեր պատրոն Գագոն, ով վերջերս շատ գեղեցիկ տեսահոլովակներ է նկարահանել և այն YouTube-յան իր էջում է ու ունի մեծ հաջողություններ։ Նա ցանկանում է այս գեղեցիկ ստեղծագործությունը նորինել և Բաբայաններին և իհարկե մեզ։ Մենք հենց սիրով կվայելենք, Գագոջան, քո կատարումը։